Azaryan Sirekani համար հողագործությունը սիրված զբաղմունք է, ամեն տարի նոր բույս է մշակում։ Իր աշխատանքից գոհ է մշակվող 15 հեկտար հողատարածքում 30 մարդու զբաղվածության հարց է լուծում։ Այդպես եւ իր գործն է արագ կատարվում եւ մարդիկ անգործ չեն մնում։ Հողագործին միայն ապրիլյան դեպքերն են խանգարել, այն էլ աշխատանքները մի փոքր ուշացել են։ Ամբողջ իմ զբաղեցրած այդ տարածքը մոտավորապես կազմում է 15 հեկտար։ Մոտ 8 հեկտարը կատարել եմ այսօր։ Աշխատանքը շարունակվում է։ Ամեն տարի մի բան ցանում եմ, էլի որ հետաքրքիր լինի։ Չզանձրանամ։ Աշխատանքը շատ է։ Փորձում եմ տեսնել որն է հարմարավետ։ Մենաթնտեսի որդին պաշտպանության բանակի շարքերում է, աղջիկն այս տարի դպրոցն է ավարտել, ուզում է բարձրագույն ընդունվել։ Ընտանիքի հայրն իր տնտեսությունը կառավարում է կնոջ հետ, ջերմոցի մշակությունն էլ ոչ մեկի չեն վստահում։ Մոտ 300 քառակուսի մետրում լոլիկ է ցանել, հեռանկարում նաև այգեգործությունն է։ Ջերմոցը հիմնականում աշխատում ենք ես եւ տիգինս։ Մենք ջերմոցում ոչ մոգին նույնիսկ թույլ չենք տալիս բերքը փոգելու։ Դա մենակ մենք ենք կատարում։ Դա ջերմոցային աշխատանքը շատ նուրբ բան է։ 3 տոննա երևի ստանում։ Մոտավորապես։ Այսինքն էս ինքնարժեքով բարձր։ Օրինակ 300-200 դրամ կլինի, էլի քինը։ Միջին ցուցանիշը։ Հակաանի համայնքը Երիցվան գյուղի հարևանությամբ է, այստեղ նույնպես հիմնականում բանջարաբոստանային կուլտուրաներ են մշակվում։ Լևոն Եղիազարյանը արմատներով Արտաշատից է, արդեն 11 տարի է Հակաան գյուղում է բնակվում, 2 որդի ունի, 4 թոռ, ընտանիքի հետ հողագործությամբ եւ անասնապահությամբ են զբաղվում, առաջիկայում ուզում են նաեւ պտղատու այգի տնկել։ Դե ոչ թե մենակ ես զբաղվում եմ, ասենք, գյուղատնտեսությամբ, հողագործությամբ, այլև անասնապահությամբ։ Հողակտորում հիմնականում զբաղվում եմ ջերմոցային տնտեսությամբ, մոտավորապես 1000 քառակուսի մետր ջերմատուններ ունեմ, 5-6 հեկտար ես ասենք հող եմ մշակում, պլյուս դրան ցանել ենք 15-16 հեկտար մոտավորապես եգիպտացորեն, ու այս տարի աշունես որոշել եմ, որ մի 4 հեկտար այգի հիմնեմ, պտղատու այգի։ Երիցվանք եւ Հակաան համայնքներում հողագործների մոտ առաջանում են խնդիրներ ռոռոկման եւ մշակման հետ կապված։ Խնդիրները սակայն թեվաթափ չեն անում մենատնտեսներին։ Նրանք շարունակում են նույնպիսի եռանդով իրենց դաշտերում աշխատել եւ բարիք ստեղծել։ Գարորի հոգսերնա, էսի մեր հողը ջուրնա, հարմարվել ենք, գոհ ենք, ապրում ենք, ինչ ասեմ։ Թո բոլորի գործերն էլ հաջողություն լինի։ Տիկնոջս հետ աշխատում ենք։ Հարարում ենք, ստեղծում ենք, զարգացնում ենք մեր տնտեսությունը։ Եմ փորձում ենք պետությանը միտեղ իդանի լինել։ Հարություն Մկրտչյան, Բենիկ Ղարախանյան, օր։ Ապրիլյան պատերազմից հետո Արցախին աջակցության իր բաժինը բերեց նաև Հայկական բարեգործական ընդհանուր միությունը, հայտարարված հանգանակության արդյունքում առ այսօր հավաքվել է ավելի քան 300,000 ամերիկյան դոլար։ Անմիջապես Հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչական ժողովը որոշակի փոխանցում կատարեց ուղղակի Հերնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության հատուկ հաշվի համարին։ Արդեն երկրորդ չափատն է, միության ներկայացուցիչները այցելում են ապրիլյան մարտերում ծանր վիրավորվածներին եւ զոհվածների ընտանիքներին Երևանում, Հայաստանի Հանրապետության մարզերում։ Միության պատասխանատուները Արցախում են ծրագիրը շարունակելու նպատակով։ Առաջին հերթին զոհված զինծառայողների ընտանիքներն են ուշադրության կենտրոնում, նրանք Ստեփանակերտում հյուրընկալվեցին Հաջյանների ընտանիքում։ Այցելեցինք նաեւ Մարտակերտ, Մարդունի, նույնպես այնտեղ աջակցություն տրամադրեցինք զոհված զինծառայողների ընտանիքներին։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը միանվագ դրամական աջակցություն է ցուցաբերում նաև ծանր վիրավորված զինծառայողներին, նրանցից մեկին միության ներկայացուցիչները հանդիպեցին Ստեփանակերտի կենտրոնական հոսպիտալում, իսկ հոսպիտալի ղեկավար կազմի հետ հանդիպմանը քննարկված թեման այլ ոլորտից էր։ Բանակի կարիքների համար դաշտային պայմաններում օգտագործվող շտապօգնության արդիական շարժական սարքավորումների եւ պարագաների ձեռք բերումը բարեգործականի հաջորդ ծրագիրն է։ Ձերքինք բերելու շտաբօգնության ժամանակակից սարքավորումներ, որոնք հատկապես նպատակահարմար են դաշտային պայմաններում, շարժական սարքավորումներ, որոնք շատ արագ կարող են հենց հասնել դիրքեր եւ շատ ավելի արագ օգնություն հասցնել, բրկելով շատ կյանքեր։ Մինչ այդ Հայկական բարեգործական ընդհանուր միության ներկայացուցիչները ապրիլյան պատերազմի հետևանքով տեղահանված ընտանիքների հետ են հանդիպել, այդ ընտանիքների մի մասի կեցության եւ սննդի ծախսերը հոգում են միությունը, ծրագրերը շարունակական են լինելու, հանգանակությունը շարունակվում է։ Նորայր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։
Արցախի բալիկներ համույթը ողջ տարվա ընթացքում բուրմ ստեղծագործական կյանքով է ապրել։ Ուսումնական տարին նշանավորվել է նրանով, որ ԼՂ պաշտպանության նախարարության և հասարակական տարբեր կազմակերպությունների նախաձեռնությամբ բանակ հասարակություն կապերի ամրապնդման նպատակով համույթը շրջել է գրեթե բոլոր զորամասերով և իրենց ելույթներով բարձրացրել զինվորների հայրենասիրական ոգին, քաջալեր էլ նրանց։ Երգչախմբի հետ միասին կրտսեր միջին ավագ խմբերում սովորում է մոտ 100 երեխա։ Հաշվետու համերգի ընթացքում սիրված կատարումներից բացի ներկայացվել են նաև նորերը։ Փորձառու սաներին էլ միացել են նաև նորեկները։ Ի դեպ, կենտրոնում բացվել է երկու վճարովի խումբ, որոնք տնօրենի կարծիքով պետական կարգավիճակ կարող են ստանալ սեպտեմբերին։ Բուրմ ծափողջումների արժանացան հատկապես կենտրոնի կրտսեր սաներն, ովքեր պատվով հաղթահարեցին առաջին ելույթի դժվարությունը։ Եվ ծնողներն են շտապում, այսպես ասած, եւ ժամանակն են շտապում, եւ պարուսուսներն են ցանկանում իրենց աշխատանքի արդյունքը ցույց տալ։ Դրա համար անկախ ամենից մենք ցանկացանք, որ այդ երեխաներին ոգևորենք, դուրս գան բեմ եւ այս մեկ տարվա աշխատանքը ցույց տան։ Կրթօջախը հունվարից ստացել է արտադրական կրթական կարգավիճակ, ինչը թույլ է տալիս տնօրինությանը վկայականներ հանձնել շրջանավարտներին։ Մեր մեծ խումբը, մեր աղջիկների մի մասը արդեն համալսարանի ուսանողներ են, եւ մենք այս մի քանի օր նույնիսկ նրանց բոլորին հավաքել ենք այն տարիների կատարած աշխատանք, ես չեմ ցանկանում ջուրը թափել։ Նրանք պետք է այդ վկայականը արժանյորեն իրավունք են ձեռք բերել, որ ստանան։ Համերգային ծրագրում ընդգրկված են մեծամասամբ ռազմահայրենասիրական երգեր, ազգագրական ու ժողովրդական պարեր։ Նպատակը մեր ազգային արվեստը հնարավորինս տալ այն խմբի շրջանակին, որոնք գալիս են Արցախի բալիկները, որպեսզի մենք մեր ապագան ավելի հայեցի դաստիարակելով ավելի վստահ լինենք ապագայի հանդեպ, որ մեր Հայաստանը կշնչի հայերեն, հայեցիորեն, որպեսզի մենք հանգիստ գնանք։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր